Մենք խոսում ենք բարեկամության մասին, բայց ես լավ ուսումնասիրել եմ, ասենք, ադրբեջանական դասագրքերը, որոնցով երեխաներ են մեծանալու եւ մեզ հետ փորձելու են բարեկամություն անել։ Բարեկամության գնացող պետություն այդպիսի դասագրքերով չի դաստիարակում իր երեխաներին, իր մատաղ սերնդին։ Եթե վաղը մենք արդեն ունենք այդ երիտասարդներին, որոնք ատում են հայերին, որտեղ իրենք մեծացել են այլ միջավայրում։ Եվ մենք երբ սա չենք նկատում, հակառակը ասում ենք, որ մենք չպետք է թշնամություն սերմանենք թուրքերի նկատմամբ, 100 տարի մենք սխալ ենք վարվել, ախր պետք է հասկանանք, այդ թշնամությունը մենք չենք սերմանում, մենք ընդամենը ասում ենք, որ պետք է պաշտպանվելու ունակ լինել, որովհետև թշնամին ցավոք դաստիարակվել է այլ դասագրքերով, այլ միջավայրում, եւ հիմա մեր դասագրքերը մենք փոխում ենք, դարձնում ենք գրեթե իրականությանը ոչ այդքան մեծ աղերսներ ունեցող, իրենք ընդհակառակ առաջ են գնում, ասում են, որ տեսեք, եթե դուք ուզում եք ինչ որ բացասական կերպարի մասին պատկերացում ունենալ, դրա անունը հայ է։